Ուրեմն Հայազգը Արցախն ազատագրական պատերազմի ժամանակ ունեցավ հզոր տղաներ, որոնք կազմեցին այն սերուցքը, որոնք իբարս հայրենյաց, իբարս մեր ապագա սերնդի զենքի պայքար ընդունեցին և դուս եկան մարտական գործողությունների։ Այն ժամանակ, երբ որ Հայաստանում դեռ չգիտենք, թե ինչա լինելու, և իրանք կրեցին այդ հաղթանակը, բերեցին այս օրը, ինչի այս օրը, որովհետև այդ տղաներին, որոնք այստեղ երաբրել մանկչում են, իրանց կողքը մնացած իրանց մարտական ընկերները մուտք գործեցին պետական բանակ, ու դրա հենքի վրա ստեղծվեց Հայոց ազգային բանակը։ Եվ այսօր էլ տարածաշրջանում ամենահզոր բանակը լինելով հանդերձ, բոլորը գիտակցում են, եթե Աստված ոչ արասցե մեր երկնակամարը մարախլապատի, հաստատ ես ֆիդայական ջոկատները հուս են գալու ու չեն թողել, որ մեր զինվորը զոհվի, մենք սկսենենք, մենք ավարտելու ենք, փառք մեզ, փառք մեր երկին, փառք մեր Հայոց բանակին, մահ թուրքերին։ Եկինեմ մի անգամից մտա, Բաբույտունի Մասկվիչ էր ալեկով, ու հասնելով ես իմացի սպիտակ շենքերի մոտ, զգացի որ հակարակորդը լավ ուժերա կուտակիտ իմացով, ազդի արդեն մտել ենք էր, ծրագիրը ուրիշ էր, մեր զոհերվածն են ընկերներից մեկի Արուցի վրա գտելյանը պատկանով, տված էր ազնարական, որ կամած մեքենան, որը շարժվում էր, իրանք պետք ալնեին թապքի մեջ, իրամոտ կար լրնականը հետ, կողքը չորսատ ավտոմատավոր, ծրագիրը էն էր, որ սպիտակտանողությամ լրնական հետի արձակումից հետո ադրբեջանական ուժերը գնել են խուճապի մեջ, դել էին պախներ, դնձասկում մեր ավտոմատավորները պտի քաղեի, բայց ծավոք սրտի, եվ որ արդեն մեկինան այկ ավանցամ ինձ, ես տեսոր թապքի մեջ ոչ մեկը չկա, այս հատվածում տեսեք ստեղ այս ենց մոշանոսներ են, հիմա ես ուղակի ծույս կտամ, դրատեր առաջիս կորոստի շապերու ծենցումիտ իզելայինով, կարլիքով էր, մի անգամի շարժվեց, ես մնացի բաց, ուրեմն ես ուղությամ, հիմա ես ենց մոտ առապեց ասեմ, այս ենց սե Սամոն էր բանգե, Հանուկյան Սամվելը։ Հարութն էլ է, չէ գտելյան է։ Հարութը այնտեղ է, այնտեղ, այնտեղ ենց Հարութը։ Այս են այն ծառը ուրելում է, այն նրա մոտ են։ Հարութը դուրս եկել էր դիրքի վրա, որ ընդեղից խփի գրանատամետով, սնայպերով խփել էր իրա, ճակատի դեմ։ Այս հարկածում ես Սամոն կողքը սերմի, այն որտեղ ոսկեվան նշանը դրած հետո դոզի Արմենն էր, անընդհատ խփում էր, կանում էր, ասում պարկի չէ, խփնվում էր, 17 տեղից խփնվում էր, 19 տեղից, վարորդի ձեռներ կդրվե, թե վարորդը չէր հասցել է, դուս կար ընդ մի անգամից խփել են, թե այստեղ, այստեղից ծրել են, չկար, մնացել էր, իսկ այդ ոսկոն էր էր, հասցրեցի վարորդին կապեցի, Սամոյի ոտնը կապեցի, ձեռը կապեցի ու ես էլ արդեն նվեցի ոտներից։ Եվ որ երկրորդ օրը հրանոթը հանեցինք Սարի գլուխը, այս հետ հատվածում այն պատիտակ կայնած էր դրանց դեմ… Շիլկեն, շիլկեն։ Իրոք են որ միակը չկար… Վերդեմը։ Հա, վերդեմը միակը չկար, շիլկեն էր կայնած, այն բարձունքից պարզ երևում էր, 52
գազ պիտիսյա դվա էր կայնած, ու ես պատետ է վը լիկը, ժողովոր սախտը, լիկը, են Սարի դոշից, առաջի կարավ, դե չկար, միշիկը, մեր կարապին ասեց աղթեր, ասեց ավգանսկի վարյանդ էլի անդը, միշ չար չկար, սիկը նապրավլեն տվեցինք ու սներատ նուղարկեցինք, ենց խպեցինք աղպենց, հետնան զրիվ է լավ, ենց մարդիկը սաղոցի մեջ, թե ինչի կպավ, ինչի չկպավ, չգիտեմ, բագին կպանք, թե պահեստին կպանք, բայց մի անգամից ենց պայթեց է, դու մարդիկ օդի մեջ. Ներքևի հատվածում գնման արկին ճանապարը, որևոր, մի հատ ճանապար ունենք Կիրանցով, Սարի ճանապարը, որով կարողանում ենք անցնենք, ազատագրվելով տարածքները հին հայկական, որևոր իրականությունում բերեց հնարավորություն, որ մեր շարժը Իջևան Հայմբերյան հատվածի ազատագրվեց, ու հետագայում նաև ընտասկը գնած դեպի այսօրվա մեր պաշտպանական գիծը, որտեղ որ կանգնած են նրա, կարողացան կնգլային են մոտ հարապես 4-5 կիլոմետր հեռավորությունով, որպեսզի ճանապարհը հիմնականում ազատ լինի. Հավոք սրտի դիմացի հատվածում ոտուն դաղնա, ես կերակրսները լավ է լավ է բրնակը, իսկ ոտուն դաղը միշտ պահել այս հատվածը կրակի տակ, հետևում գտնովում է որի մեջ հսկայական լիճը, որը նույնպես ունենք հնարավորություն վերցնելու, ու այսօր մենք իրականում ունենք աղաղ ապրիլակեր, վարձունքը հսկողությունը դրված է ադրբեջանցին, լիճը գտնում է իրանց մոտ, եթե մենք վարձունքը վերցնում ենք, ներքևի հատվածի բոլոր տարածքները մինչև Իջևան Ղազախ հատվածը մնում էր ընդհանրապես դատարկ վիճակում, այսինքն մենք ունենայինք իրական հայկական պատմական տարածքի են հատվածը, որը գտնում է Ղազախի տարածքում, ունեցանք զոհեր, որ այդ արյան գինը շատ թանգ էր, այդ արյան գնի համար մենք պարտավոր ենք այդ տարածքը, այդ վարձունքը, այդ տարածքը վերցնելու, այս ինչ քաղաքական հանգամանքների բերումով թե նախկին խորհրդային իշխանության, ղեկավարության հետ պայմանավորվածություն կարծես, չգիտենք ինչ քաղաքական նկատառումներ, մեզ չթույլատրվեց այդ վարձունքն ու այդ տարածքները վերցնել. Բացի այդ, բոլոր են իրականացնող տղաները, որոնք կռվի դաշտում թե կյանք կորցրեցին, թե արյուն, թե բազմաթիվ ընկերների կորուստ, չթույլատրվեց իրանց վրեժի պատասխանը տալ, ու այդ բոլոր մեղքը կարելի է վարձել նախկին կառավարության վրա, որը ռուսական ուժերի հետ համագործակցությունով բերեց կապտվեք, ասեմ, ես նրանք կրակում են, նրանք ես ընդերից են կրակում, հերջ է, կամ էլ ասացին, որ կրակին։ Սպատին համար է, որ այս։ Ոչ մեկներ իրավոնք չունի մեր ընգած ընկերների արունը, հրանց կյանքը հորանալու։ Եվ դեմը կանած է 500 հոգի թուրք, ու դու գնմես 60 կամ 70 հոգով, կամ կանած է 120 թուրք, ու բարձան մեզ 14 հոգով, 14 հոգով անում ես ենքան, որ 120 թուրքը կարողան են պախնել, Շահամյանի շամպալապտուկ, ճոկատի
Քեզ դեսերեմ շամյան գազեն։ Հա։ Իմ ջոկատը սեպտեմբեր ամսում։ Սեպտեմբեր 13-ից 14։ Շամյանի շամպարապոտի գիբարցունը գրավելուց հետո մեր ջոկատը կարողացավ թիկունքից հարվածելով ստեղծել հնարավորություն, որպեսզի մնացած ջոկատների ուժերի շնորհիվ գրավի բուզդուղ։ Մանաշիտ։ Առաջ բուզդուղ, հետո մանաշիտ։ Դա մեր փաստացի ապացույցն է, որ շատ քիչ քանակով կարող ենք անել այնքան հսկայական, թուրքական հրոսական խմբերը փախել։ Այսինքն հոգեբանորեն մենք այնքան ամուր ենք և կամովի այնքան պինդ, որ կարողանանք անգամ մահանալով, բայց մեր հայ ազգի սուրբ ամեն մի մաստիկ օղեկտորը հետ բերենք։ Հատնին, դու Սամվենին պետք է հիշես, է, Շահամյանից էլ պտի հիշես։ Արև Ժակլին։ Բարեց ես, բարեց ես։ Հատնին ինձ հիշես, Շահամյանից։ Շահամյանից, պետց հարաբաղում էլ ենք տեսել մենք։ Սպասի, Շահամյանում, մեկ հենայի մեր սպասիք, իմ մեկ հենան թավվել է, ձեր մեկ հենայի վեկա կաշեցիք, որ հանեիք, հիշում եք այրոպորտում։ Այո։ Հիշեցի ես, էսա ջիրոջան, էսա ճանսեմ ապտում։ Այսա տարան մոտը, կասետը գտենես, թե հիմա եգան։ Եվ ուր եղել է ասին։ Ենա, նորիքիս է, նորիքն էլ է կողքս։ Նորիք ետ են իրանք։ Ես, նորիքը սամր է, ես մի պամպուշտով իրեք չորս հոգի վիրավորվել ենք։ Պամպուշտ է արկ, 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 այսինք Երեք պատրության շուշին կավական են հզոր հարված հատով է այդ սինված ուժերի կողմից, մոտավորապես ես մոտակա ժամանակտերում ծրագրորվածը շուշի գրավում է, դա իրականա, որից կախված կլնի Ղարաբաղի հատվածի ամբողջական վերջնական հաղթանակի 99%-ը։ Են մի տոքոստել այդ արվարձաներում գտնվող Ղարաբաղի հատվածում ադրբեջանը բնակ գյուղերն են, որոնք շուշիին գնելուց հետո պետք է փախնեն, ուրիշ երկ չկա։ Կրվում ենք երկու ճակատով, շուշին վերցնելուց հետո փաստորեն մեր մոտ ճակատի կեսը արդեն խախանդվում է։ Շուշին վերցնելուց հետո Ղարաբաղի պաշտպանական գործողությունները 3 անգամ ավելի դյուրինանում է։ Պատկերացրեք, շուշի չկա, Ստեփանակերտի հարվածող ուժ չկա, մնում է միայն սահմանամերձ պաշտպանական գործողությունները։ Այսինքն կենտրոնում Ղարաբաղի արդեն չկա հարվածական ուժ։ Փրկվեց։ Իրանք իրանցով տեղի Ղարաբաղցիների ջոկատներով կարող են պաշտպանել սահմանամերձը։ Մեզ կմնա հարվածային կետով Բաչը-Լաչինի ճանապարհը, որպեսզի կարողանանք անմիջական կապ ունենալ Ղարաբաղի հետ ու Հայաստանի սահմանամերձ գոտիների պաշտպանությունը։ Սենց բանկու չեն կարելու են։ Եթե ես չգիտեմ իմա ոնց կդատա։ Մի մարդ են, որ աստատ գիտեն զենքն ա բերելու հաղթանակի, ոչ թե քաղաքականությունը, ու մենք
անդամագրվեցինք այդ զենքի պայքարին։ Մեր գլխավոր հրամանատար Ռազմիկ Վասիլյանի ղեկավարությամբ ստեղծվեց հզոր բանակ, այն պահին, երբ պետություն էլ չկար, ուժ էլ չկար, ոչինչ էլ չկար, մնացել ենք լրիվ անհասկանալի վիճակում, քաղաքական ինտրիգներն ու քաոսները կերել են ժողովրդին արդեն, ու մենք զենք վերցնելով ամբողջ տարածաշրջանով սահմանամերձի կարողացանք դերտենք մեր ճամբարները։ Հատարած սահմանը փակվեց, թե տվյալ տարածքի բնակչի ստեղծված ծոկատների թե ամբողջ հավիստեղից գնացող այդ տասնօրյա հերթափոխին ծառայություն կատարող տղաներին։ Հետագայում, երբ որ Գարբաչովի հրամանով հաբը լուծարեցին, երկու շաբաթ Ադրբեջանը հարսանիք ու քեփ էր անում, որ կոտրվեց այն ուժը, որ հաստատ այսօր Բաքվում նստած կլիներ, Նախիջևանում նստած կլիներ, Գանձակում նստած կլիներ։ Սա էր Վասիլյանի նպատակը, ազատ, անկախ, իրական, ազատված Հայաստան տեսնել, ու մենք այսօր էլ պատրաստ ենք այդ գաղափարի համար կանգնել, կռվել ու նորից հաղթանալ։